Պարոն Աղազարյան, Էրեբունի պլազամ, Երևանի անմիջապես կենտրոնում քաղաքացին մուտք է գործել զինված քաղաքացին եւ անկանոն կրակահերթ է արձակել կամ կրակոցներ է արձակել։ Ճիշտ է, դա հիմա վնասազերծված է, ձեր տեսակետն է մեզ հետաքրքրում, ինչպես եք վերաբերում եւ ես ձեզ ինչպես կարող էր նման բան տեղի ունենալ Երևանի կենտրոնում։ Անկասկած դա մուս քնակուն առաջ չի կարողի, ես ված եմ վերաբերվում նման դասավորումներին, բայց բոլոր դեպքերում որպեսի կարողանանք ավելի այսպես կոչված առարկայական զրուցենք այդ հարցի շուրջ, պետք է սպասենք, տեսնենք ինչ կպարզի իրավապահ մարմինները, ինչ վիճակում է գտնվել տվյալ քաղաքացին եւ նաեւ ինչ նպատակ է հետապնդել, բայց բոլոր դեպքերում դա պետք է առաջին հայացքից գնահատվի որպես բռնության փորձ իշխոր իմաստով եւ դա դատապարտելի է, որովհետեւ նոր Հայաստանում ցանկացած բռնության դրսևորում անընդունելի է։ Առաջին հայացքից նայելով ձեր սուբյեկտիվ կարծիքով այս մարդու մտքին ինչ եղած կարող է լինել, օրինակ ձեր խմբակցությունից տեսակետը արդեն հնչել, որ հնարավոր է դիմություն ինքն է կազմակերպել նման բան։ Դա իհարկե չի տարբերվում, բայց չի բացառվում հրեխտագի վարիանտը տարբերակը չի բացառում, որովհետև դա բոլոր ժամանակներում որպես գործիք է եղել, բայց բոլոր դեպքերում չպետք է շտապենք, կարող ենք ենթադրություններ անենք, ենթադրենք դա քաղաքացի է, որը անձնական, ասենք թե ինչ-որ խնդիրներ ուներ նախկին իշխանությունների հետ, մասն որպես Ռոբերտ Քոչարյանի հետ, որովհետև նա ցանկացել է մուտք գործել Քոչարյանի գրասենյակ, եւ հետեւաբար եւ նա ցանկացել է ինչ-որ ձևով իր ազդական խթիները լուծել։ Միևնույն է, դա դատապարտելի է, եթե նույնիսկ դա Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի դեմը, միևնույն է, դա դատապարտելի է իմ կողմից, եւ ես վստահ եմ, որ մեր թիմակիցների կողմից նույնպես դատապարտելի է։ Ամիսներ շարունակ խոսվում է ատելության խոսքի եւ բռնության քարոզի մասին, դուք կապում եք սա այս երևույթը սրա հետ, հնարավոր է, որ այս խոսքը եւ մթնոլորտը նաեւ կարող են տրամադրած լինել, որ այսօր նման դեպք է տեղի ունեցել։ Ես չեմ գտնում, որ մեր հայրենիքում այսօր մատերության մասնորդը ճիշտ հակառակը, նույնիսկ այնպիսի դրսևորումները, որ այստեղ այնտեղ արտահայտում են մեր քաղաքացիները, մեր համախաղաղ հայրենակիցները կառավարության կամ իշխանությունների կողմից ոթեգրած այս կամ այն քաղաքականության հետ կապված, նույնիսկ եթե մեկին թվում է, թե այդ որոշումը, այդ դիրքորոշումը անձնապես իրեն խանգարում է կամ վնաս է, միևնույն է, դրանց մեծամասնությունը կողմ են իշխանություններին, կողմ են, իրենք կարող պատի դեմ լինեն այդ դրսևորմանը, մի գուցե ճիշտ չգնահատելով, մի գուցե անձնական միայն շահերից ելնելով, բայց երբ որ իրենց հարցում ես, իրենց աշկերի մեջ նայում ես և հարցում ես, իրենք դա չեն ցույց տալիս որպես իշխանությունների դեմ ինչ-որ մի պահվածք, այլ անձնական ինչ-որ խնդիրներից ելնելով։ Կան մարդիկ, որոնք այդ շարքերում օգտագործում են այդ հանգամանքը քաղաքական նպատակներով, անկասկած, բայց ուզում եմ ասեմ, որ այդ մթնոլորտը, որը խոսում է մասին ատելության եւ այլն, այդ մթնոլորտը չկա Հայաստանում։